կսես հավատա մի նոր պատմության, զարթնես դու վաղվա։ Տարեց տարի Արխաբլոգը չի դադարում զարմացնել մեզ իր աշխատանքներով և գործունեությամբ և այս տարի ունեցավ ֆորմատային փոփոխություն։ Նախորդ մրցանակաբաշխություններին հաճախակի տրվող հարցին, թե ովքեր են ընտրում մրցանակներին, ինչ սկզբունքով և արդյոք մասնագիտական մոտեցմամբ է այդ ամենը իրականացվում։ Իհարկե պատասխանում ենք այո, մեզ մոտ պրոֆեսիոնալ մոտեցում են ցուցադրում այն մասնագետները, ովքեր տարիների մեծ ավանդ ունեն իրենց բնագավառում։ Ուստի առաջարկում ենք միասին ծանոթանալ մասնագետներին, նրանց գործունեությանը, ձեռքբերումներին, ինչպես նաև հանձնենք Արխաբլոգ մշակութային կայքի կողմից պատրաստված հատուկ շնորհակալագրեր։ Արփինե Գյուրջինյան, պրոդյուսեր, համերգային ծրագրերի ղեկավար, տնտեսագետ, իրավաբան։ Ստեղծել է Գյուրջինյան Production-ը, որն էլ այսօր լայն ճանաչում ունի։ Փոքրիկ շնորհաշատ պատանիների, պարմանուհիների համար արվեստում ճանապարհ է հարթում Արփինեն։ Հանդես է գալիս մի շարք հեռուստատեսությունների պրոդյուսեր, տարբեր ժամանցային և մանկական հեռուստանախագծերի հեղինակ։ Գյուրջինյան ընկերությունը իր ամենամյա ծրագրերի մեջ կատարում է մի շարք բարեգործական միջոցառումներ, որի հասույթը փոխանցվում է քաղցկեղով և մի շարք հիվանդություններ ունեցող անձանց բուժմանը։ Տարիներ ի վեր մշակույթում ներդրած ավանդի համար պարգևատրվել է մի շարք պետական շնորհակալագրերով և պատվոգրերով։ Արփինե Գյուրջինյանը նաև հանդես է գալիս որպես ժամանակակից ստեղծագործող։ Այժմ ունի «Հոգու քարտեզ» գիրքը և շատ շուտով ընթերցողին կմատուցվի նաև երկրորդը։ Արփինեն բարեգործությունների, նվիրատվությունների մասին համեստորեն լռում է։ Տրվում է Արփինե Գյուրջինյանին։ Արխաբլոգ մշակութային կայքի կողմից կազմակերպված Unique Awards ազգային մրցանակաբաշխության հանձնաժողովի նախագահի պարտականությունները բարեխիղճ ձևով իրականացնելու հայտագրված, ինչպես նաև հատուկ մրցանակների արժանացած մասնակից մասնագետներին անաչառ քվեարկելու համար։ Մեր բլոգ Արխա, լույս ես հավատա։